Մեր թիմին հաճախ դիմում են մարդիկ, ովքեր պատրաստվում են այս կամ այն վիրահատական միջամտության։ Օրինակ, վերջերս առավել ակտուալ դարձած բարիատրիկ վիրահատությունից առաջ շատերն ունենում են վախեր, անհանգստություն, մտահոգություններ։ Վիրահատությունից առաջ կարևոր է նախապատրաստվել թե ֆիզիկապես, թե հոգեպես։ Առաջին կարևոր քայլը, կարելի է ասել, դա որոշում կայացնելն է և հոգեբանորեն նախապատրաստվելը։ Եթե դուք արդեն կայացրել եք այս կարևոր որոշումը ձեզ համար, ապա այս տեսանյութը ձեզ կհետաքրքրի։ Որոնք են այն խորհուրդները, որ կուզենայի այսօր ձեզ համար հնչեցնել։ Առաջինը՝ խոսեք ձեր վիրահատող բժշկի հետ և տվեք ձեզ հուզող բոլոր հարցերը, քանզի դուք կարող եք իմանալ, ինչ փոփոխություններ է ձեզ սպասվում անմիջապես վիրահատությունից առաջ, ինչպես առավել լավ նախապատրաստվել և ինչ քայլեր ձեռնարկել վերականգնման շրջանը ավելի հարթ ընթանալու համար։ Ստեղծեք ավելի վստահելի միջավայր ձեր հարազատների օգնությամբ, որտեղ ձեզ կաջակցեն, այլ ոչ թե կքննադատեն։ Նախապատրաստեք վիրահատությանը ոչ թե միայն վերջին օրերին, այլ շաբաթներ առաջ՝ վերանայելով ձեր կենսակերպը, քնի որակը և ֆիզիկական ակտիվությունը։ Եվ ամենակարևորը՝ մի վախեցեք փոփոխություններից, որին դուք այդքան երկար սպասել եք։ Մոտեցեք այս ճանապարհին սիրով և գիտակցաբար։